Ombudsmenն առաջարկում է քրեորեն հետապնդել բոլոր այն պաշտոնյաներին, որոնք Հայաստանի շահերին հակառակ հայտարարություններ կանեն։ Վերին շորժայի վարչական շրջանի ղեկավարին հարցնում է, ասում է, իսկ ադրբեջանցիները խոչընդոտում են գյուղացիների բնականոն կյանքը։ Այս վարչական շրջանի ղեկավարը ասում է, չէ, ի՞նչ խոչընդոտել, իսկ գյուղացիները այդ կողմը չեն էլ գնում։ Հիմա դրանից հետո ես ինչքան գնամ միջազգային հայտարարություններում, ասեմ, որ ադրբեջանական զինծառայողները խախտում են մեր իրավունքները, մեր քաղաքացիների։ Դե կբերեն այս մարդու հայտարարությունները, կդրեն, կասեն, «Էս ի՞նչ է խոսում, հրենայեք դեր գյուղապետերը ի՞նչ են ասում, ձեր գյուղացիները ոչ մի քննի չունեն»։ Անվտանգային անորոշության այս փուլում Արման Թաթոյանն անհնար է համարում դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացը։ Ընդգծում է, սահմանները գծելիս պետք է անպայման հաշվի առնել նաև սահմանամերձ բնակավայրի բնակչի շահերը։ Այս պայմաններում, այս վիճակում, որ արկա է, սահմանը դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթաց չի կարող տեղի ունենալ, դա միայն կարող է ավելի խախտումները նախ կլեգիտիմացնի, երկրորդը կարող է նույնիսկ ավելի մեծ լարվածության բերել բնակիչների իրավունքների պաշտպանության առումով։ Ադրբեջանը սահմանը գծում է միակողմանի, առանց ներգրավելու հայկական կողմին։ Քարտեզների երկարամյա մասնագետը սա համարում է ԵԱՀԿ կանոնադրության խախտում։ Շահեն Շահինյանի համար նույնպես պարզ չէ, թե ով է հայկական կողմը ներկայացնելու այդ պրոցեսում։ Շահինյանն ու գործընկերները այդ հարցի առնչությամբ բազմիցս դիմել են մեր պետությանը, մնացել են անպատասխան։ Մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնել, անկախ իշխանության դիրքորոշումից, անկախ իշխանության անձանցից, մեր մասնակցությունն այս պրոցեսում իշխան Հայաստանը, քանի որ անկախ նրանից, ով է այս պահին Հայաստանում իշխանության, քննարկում է մեր հայրենիքի հարցը, և մենք պատրաստ ենք անշահախնդիր մասնակցել այդ պրոցեսին։ Ես անձամբ մի քանի անգամ նամակ եմ հղել և կառավարություն, և բաց աղբյուր եմ տեղադրել իմ առաջարկը, սակայն դա մնացել է անարձագանք պաշտոնատար անձանց կողմից։ Սահմանազատումը հեշտ գործընթաց չէ, բանակցային թղթապանակը պիտի հաստափոր լինի, պատմական փաստաթղթերից մինչև չափումներ ու դաշտային հետազոտություններ։ Հայ մասնագետները դեռ իրենց խոսքը չեն ասել, ինչն էլ բնականաբար վիճարկում է Ադրբեջանի քայլերի ու Հայաստանի իշխանության լրության իրավականությունը։ Մենք օր առաջ պետք է ներգրավենք հնարավորինս շատ հայրենասեր, կրթված մասնագետների և Հայաստանից և Սփյուռքից, ովքեր պատրաստ են մասնակցելու սահմանազատման աշխատանքներին և իրենց նպաստը բերել Հայաստանի Հանրապետությանը։ Սահմանին Բաքուն խելոք չի մնում, ահաբեկում է, անասուն գողանում, վախեցնում, հոգեբանորեն ճնշում և առիթման գալիս սահմանն առաջ տանելու։ Հայաստանում իշխանությունը բռնոցի է խաղում ու հալածում սահմանապահ մեր գյուղերի ու քաղաքների ղեկավարներին, ինչպես ասում են, դրսի համար ճրակ, ներսի համար կրակ։ Նարինե Մելիքյան, Սուրեն Պողոսյան, Arm News.